Արտակ Ժամակոչյանի միակ դուստրն է Շուշանիկը։ Պատերազմի առաջին օրերից ի վեր չի տեսել հայրիկին, չի էլ հարցնում, թե երբ է գալու։ Միայն թուղթ ու մատիտի միջոցով են Շուշանիկի մտքերը կարդում։ Թուրքն է ջնջելեմ, սիկ զինվոր է, սիկ Հայաստանն է, սիկ է սարերն են։ Ինքը գիտե ինչ է կատարվում։ Ինքը սպասում է, որ ես իրեն պատմեմ, բայց ես դեռ չեմ կարող։ Արտակի կինը հեղինեն, վճռել է շարունակել ամուսնու գործը, որն անավարտ մնաց պատերազմի պատճառով։ Մի շատ հայտնի երգ կա, որի մեջ ինձ համար շատ հետաքրքիր էին բառերը. Կյանքս կյանքիդ գնով։ Միգուցե նախկինում այդ երգը լսելուց չէի ընկալում ու չէի հասկանում։ Այո, մեր կյանքը իրենց կյանքի գնով, ու մենք այսօր պարտավոր ենք արժևորելու մեր կյանքը ու իրենց կյանքը, իրենց թափած արյունը։ Այսօր ես ինքս իմ ապագան արդեն ու իմ աղջկա ապագան տեսնում եմ, ես որոշել եմ զինվորական համազգես թաքնել։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապազորքերի զինծառայող Արտակ Ժամակոչյանը պատերազմ գնաց սեպտեմբերի 28-ին, առանց որևէ հրաժեշտի խոսք ասելու ոչ մորը, ոչ կնոջը։ Զանգեց երջանիկ ձայնով, ասաց, գնում ենք, մենք էլ ենք գնում։ Ես այդ երջանկությունից ես էլ մի պահ չգիտեմ ինչից ուրախություն զգացի։ Մի ժամ էլ անցավ, զանգեց, ասաց, արդեն անցանք, Գյումրիով անցանք։ Այսպես իրար նայելով, ուտպես բաժանվա, գնաց իմ Արտակ ջան, հասար կզանգես, համա, ուտպես գնաց ինքը։ Հետո ես ինձի ճիշտ ասաց, ես նեղվա, հանսիցի մի հատ Արտակը հաջող չէ հեծ ինձ այսպես։ Ես ինչի հատուկ է դորը, ուտպես նեղվա, ու այդպես էլ ես իրան չտեսա։ Մանկության ընկերոջ մասին խոսելիս Տիգրանի աչքերը լցվում են, հպարտություն ու հուշեր։ Եղած պատմությունների մեջ Տիգրանն առանձնացնում է Արտակի անznազոհությունը, երբ մատներով հողը փորում էր զինակցին փրկելու համար։ Ինքան է փորում, որ գլխի մաս նոր մյուս տղաները կարողանում են գալ շարունակել օգնել հանել, բայց Արտակի այդ առաջի ձեռքով փորվելու շնորհիվ շնչառություն կարողանում է վերականգնել, կարողանում է ուշտիկա։ Կյանքի 10 տարիները ծառայությանն ու հայրենիքին նվիրած Արտակը ընտանիքին ու ընկերներին թողել է հպարտություն, ապրելու եւ արարելու նոր կամք։ Արտակի նկարների ու ծառայողական գլխարկի կողքին միշտ մի նոր նկար է ավելանում ու նոր հիշողություն, որը պատմում է համեստ, զուսպ տղամարդու եւ հայրենիքը բարերի փոխարեն գործով սիրող հերոսի մասին։ Ալա Բաղդասարյան, Խանհովանիսյան, ժամը լրատվական։